Ողջույն, ես Նանեն եմ։ Իսկ ես Վիկտորիան։ Այսօր մենք կխոսենք ճանապարհ ժամանակ արագություն թեմայով։ Արագությունը կոչում ենք V տառով։ Ճանապարհը S, իսկ ժամանակը T։ Ինչպես գտնել S-ը։ Ճանապարհը գտնելու համար պետք է արագությունը բազմապատկել ժամանակի։ S-ը հավասար է V անգամ T։ Ինչպես գտնել V։ Արագությունը գտնելու համար պետք է ճանապարհը բաժանել ժամանակով։ V-ն հավասար է S բաժանած T։ Ինչպես գտնել T-ն։ Ժամանակը գտնելու համար պետք է ճանապարհը բաժանել արագությունով։ T-ն հավասար է S բաժանած V։ Իսկ բոլորը մոռացան իմ մասին։ Բարև ձեզ, ես Բումբումն եմ։ Եկեք իրար հետ լուծենք խնդիր։ Անան ուղևորվում է գյուղ։ Նա շարժվում է 50 կմ/ժ արագությամբ և հասնում է տեղ 3 ժամում։ Որքա՞ն է գյուղի հեռավորությունը։ Եկեք մտածենք։ Եթե ճանապարհը գտնելու համար արագությունը բազմապատկում ենք ժամին, նշանակում է 50-ը կբազմապատկենք 3-ի։ Եվ այդպես մենք կստանանք 150։ Այսինքն հեռավորությունը 150 կիլոմետր է։ Եյ! Աղջիկները բարևեցին, ես էլ ցտեսություն կասեմ։ Ցտեսություն։